Կիլիկիո հայոց թագավորություն կարողությամբ Աստծո Հայաստանի պատմության թանգարանում պահվող Կիլիկյան հայոց արքաների դրամների վրա առկա այս գրությամբ բացված նոր մշտական ցուցադրության տարածքը շատ խորհրդանշական է մեզ համար, որովհետև բավական երկար ժամանակ 3-ից 4 տարվա ընդմիջումից հետո թանգարանը կրկին հնարավորություն ունի այցելուներին ներկայացնելու մեր պատմության փառավոր էջերից մեկը Կիլիկիայի հայոց իշխանապետության, թագավորության ժամանակաշրջանը։ Վերջին հայոց թագավորությունը Հայաստանի վրա չէր, ուրիշ տարածքի վրա էր, բայց հայոց թագավորությունն էր։ Վերջին թագավորությունը Հայաստանի վրա սա Բագրատունիները եւ Արժույները եղան եւ Բյուզանդիոն կայսրությունը շատ մեծ սխալ էր, որ վերջ դվավ այդ թագավորություններուն։ Օրինակ 1064-ին ստիպեցին վերջին Բագրատունի թագավորը իրեն հանձնել Բյուզանդիոնի։ Ինչու մեծ սխալ էր, որտեղ իգա թուրը պատցկեց թուրքերուն։ Հայերը չէին դեր որպեսի պաշտպանեն, թուրքերը ուրեմն մտան արևելյան Պոկրազիա եւ թուրքերու դերխուժումը իբր հետևանք հայոց արտակաղթը եղավ։ Եվ արտակաղթը ուր եղավ, ուր որ արդեն հայեր հաստատված էին։ Եվ սա ուրեմն հողամասն է Գիրիգյան, որ Միշել Գագանձովու հյուսիս-արևելյան ափը, ուր հայ իշխաններ արդեն հաստատված էին Բյուզանդիոնի լուզին դարը։ Այս նորովի վերաբացված ցուցադրական տարածքում մենք նպատակ ենք ունեցել ոչ միայն ընդհանուր նկարագրելու այս ժամանակաշրջանը, մեր պատմության այս փառավոր էջը, այլ նաև որոշ հիմնական թեմաներ, երևույթներ առանձնակի շեշտադրելու։ Դրանցից մեկը օրինակ դրամահատության, դրամաթողարկության թեման։ Իհարկե նաև ներկայացվել են այդ ժամանակաշրջանում շրջանառված այլ դրամներ, որտեղ ինչպես գիտեք, Կիլիկյան Հայաստանի թագավորությունը իր ամբողջ գոյության ընթացքում արևելքի եւ արևմուտքի ակտիվ քաղաքական, մշակութային, տնտեսական հարաբերությունների հորձանուտում է ստեղծվել եւ գործել։ Կիլիկյան Հայաստանի դրամները աչքի են ընկնում առաջին հերթին նրանով, որ բոլոր դրամները հայատառ են։ Իհարկե որոշ բացառություններ կան, մեկը դա Լևոն առաջին թագավորի լատինատար թողարկումներն են Անտիոքում, որովհետև մի պահ Անտիոքը ճանաչեց Լևոնի գերիշխանությունը եւ ինքը այնտեղ դրամ թողարկեց, ու քանի որ խաչակրաց աշխատանքների բուրըն ժամանակաշրջանն էր, լատիներենը որոշ չափով այդ շարժման լեզուն էր։ Մենք տեսնում ենք զինանշանային պատկերագրություն դրամների վրա, դա առյուծի պատկերն է խաչի հետ։ Լևոն առաջին թագավորը, որը Լևոն երկրորդ իշխանն էր, թագավորացվեց որպես Լևոն առաջին 1198 թվականին եւ միանգամից սկսեց թողարկել դրամներ վրան այդ զինանշանային պատկերը դնելով։ Իհարկե առյուծի ընտրությունը նույնպես պատահական չէր, որովհետև դա շատ համահունչ էր Լևոնի անվանը։ Եվ ավելին իր արժանատեր դրամներն խփեց Լևոնը, բավականական, իմիջ հայոց այստեղ տանկարանը բավական ունի։ Այդ արժանատերին խփված է Լևոնի թիմանկարը եւ շուրշը գրված է Լևոն թագավոր ամենայն հայոց
սրև, որ ինքը համարվեր ոչ միայն գիրիգյո հայերու վրա տակավոր, այլ նաև մեծ հայքի վրա, որը իհարկե վերացական էր, բայց այդպես էր։ Լևոնի ժամանակվանից սկսած արծաթե դրամները կոչվել են ճիշտ այնպես, ինչպես մենք մեր դրամը անվանում դրամ։ Ունեցել է Լևոնը ծանր քաշի դրամներ, որոնք հայտնի են որպես երկդրամ, բայց վերջին կիլիկյան թագավորները արծաթե դրամի անվանումը փոխարինում են նոր անունով, թագվորին ձևով են հանդես գալիս։ Ստիվեցին Զավել Տակուին, որ ամուսնանա հետում իշխանի հետ։ Շատ կարևոր բան է, որտեղ երկու դողմերը շատ մրցակից էին, հետումյանները եւ յուպինյանները։ Ուրեմն որբեսի հաշտվին, Լևոնը առաջինը, տակավորը, Ռուբինյան, որոշեց իբր երկրորդ ամուսին, Զաբելին դալ, հետումյան դողմե իշխանմը։ Բայց Զավելը դեր սիրարված էր Ֆիլիպոս, Անտակային Ֆիլիպոս։ Ուրեմն չեր գրնար մեժել իր հորը որոշումը հետումի հետ ամուսնանալը։ Բայց մենք պայման դրա, ասե 20 տարի վրաս ցերկս չտնես։ Հետում առաջին էր, որ ամուսնանում է Զաբելի հետ, այդ ամուսնությամբ եւ դրամների թողարկմամբ կապ է ստեղծվում երկու արքայատոհմերի միջև եւ իրավաժարանգորդություն է ստեղծվում Ռուբինյաններից սահուն կերպով անցնել հետումյանների։ Այդ դրամները հետում Զաբելի թողարկումներն են, իր ժամանակի համար շատ բացառիկ թողարկումներ են, երբ որ ամուսնական զույգը իրար հետ դրամի դարձերեսին հանդես է գալիս։ Սա դինաստիական ամուսնություն էր, սա քաղաքական ամուսնություն էր, որը ես գտնում եմ մեծ չափով փրկեց Կիլիկիայի պետությունը, որովհետև եթե այդ ամուսնությունը չկայանար, կարող է հայոց պետությունը ընդհանրապես Լևոնով ավարտվեր։ Ցուցադրության մեջ նաև կարևոր տեղ հատկացվել ծովագնացությանը։ Ուրախ ենք, որ մեր գործընկերների հետ կարողացել ենք նաև ներկայացնել ծովագնացության թեմա եւ նաև օրինակ Այաս ծովագնացության հետազոտության ակումբի հետ նաև ներկայացնել Կիլիկյան Հայաստանից որոշ տվյալների վրա վերականգնված մշակի նավի մոդել եւ դրա նաև իրական պատրաստման տեսանյութը, որը գիտեք մի մեծ նախագիծ էր եւ այդ նախագծով նաեւ Հայաստանը իր այս պատմական ժամանակաշրջանը ներկայացավ աշխարհին։ Կիլիկյան Հայաստանի նվիրված ցուցադրության մաս են կազմում նաեւ ցուցադրության մեջ ներկայացվող դաշույնը եւ տարազը, վերնազգեստը, տարազի մասը։ Իր բնույթով շատ հետաքրքիր է փղոսկրյա կոթով եւ քիչ կեռ շեղբով դաշույնը։ Այսպիսի դաշույնները առհասարակ լայն կիրառություն ունեն, կիրառվել են Սասունում եւ նաեւ հարակից տարածքներում։ Առանձնահատուկ հետաքրքիր է դաշույնի բռնակը, եւ որի վրա պատկերված է Լևոն թագավորը, նստած դատավորի դիրքով եւ գրությամբ Լևոն թագավոր։ Լևոն թագավորի պատկերը վերարտադրությունը Սարգիս Սպիտակի մանրանկարից, Անտիոքի դատաստանագրքից։ Եվ հենց սրանով էլ արժեքավոր է դառնում դաշույնը եւ իր խորհրդանշական տեղն է զբաղեցրել մեր ցուցադրության մեջ։ Ներկայացված վերնազգեստը եզակի ժամանակագրությամբ 1465 թվականի է, վրայի ասեղնագործությունից իմանում ենք ասեղնագործված է թվական օձիքին,
որ պատրաստված է 1465 թվականին, ինչպես նաև ունի արձանագրություն, որը խրատական բնույթի է։ Հիշյազ վախճան քո եւ ոչ մեղանչեսցե։ Հիշիր քո վախճանի մասին եւ մեղք մի գործիր։ Առհասարակ հայկական տարազի վրա եւ մասնավորապես բարձր հայքի կանացի գոտիների վրա, նշան դրեքի մատանիների կամ մասնատուփերի վրա արձանագրությունները լինում են հետևյալ բնույթի՝ ի վայելում են կապողին կամ ի վայելում են այսինչին, ավելի շատ բարեմաղթանք են եւ լավագույն ցանկություններ են արտահայտում։ Այստեղ մեր վերնազգեստը յուրահատուկ է նրանով, որ արձանագրությունը խրատական բնույթ է, այսինքն վերնազգեստի կրողին մի տեսակ ավելի սթափ էր պահում եւ զգեստ առհասարակ այլ խորհուրդ էր ձեռք բերում։ Մեկ այլ կարևոր թեմա էր Կիլիկյան որպես հոգևոր մշակութային կենտրոն, որտեղ գիտեք բավականին երկար նաև այնտեղ էր գործում հայոց կաթողիկոսությունը եւ այս շրջանից նաև ունենք շատ մշակութային գոհարներ, մանրանկարչություն, տարբեր մշակութային երևույթներ եւ այս կարևոր փառավոր էջը մեր հայոց թագավորության եւ մեր պետական աշինության ամենակարևոր դրվագներից մեկը, որը ծնվեց արևելքի եւ արևմուտքի ակտիվ քաղաքական, տնտեսական, սոցիալ-մշակութային համատեքստում համառ պայքարի շնորհիվ եւ իր ամբողջ գոյության ընթացքում մի փայլուն, այսպես պատմական ժամանակաշրջան կերտեց մեր ժողովրդի ինքնության այս կարևոր շերտերում։